Շնորհակալություն հարգարժան հանձնաժողովի նախագահներ, հարգարժան պատգամավորներ, կառավարության անդամներ, սիրելի ներկաներ, ներկայացնեմ Էկոնոմիկայի նախարարության 2023 թվականի բյուջեով նախատեսված միջոցառումների վերաբերյալ այն ծախսերը և կատարողականը, որը վերաբերվում է գյուղատնտեսությանը, որովհետև մենք գյուղատնտեսության մասով մեր ծրագիրը բնականաբար ներկայացնում ենք այս հանձնաժողովում, մնացած հանձնաժողովներում արդեն իսկ մյուս մասերով ներկայացրել ենք։ Թվականի ընթացքում Էկոնոմիկայի նախարարությանը ընդհանուր առմամբ հատկացվել է 64.95 միլիարդ դրամ, որից գյուղատնտեսության ոլորտին հատկացվել է 38.11 միլիարդ, այսինքն մեր բյուջեի մեծ մասը փաստացի գյուղատնտեսության ոլորտին է հատկացված եղել, որից արտաքին աղբյուրներով ֆինանսավորվող միջոցների համար 2 միլիարդ դրամ է հատկացվել։ Ճշտված պլանը կազմել է 42.6 միլիարդ դրամ, որից արտաքին աղբյուրներով ֆինանսավորվող միջոցառումների համար 1.7 միլիարդ դրամ, փաստացի կատարողականը 41.6 միլիարդ դրամ կամ 99%։ Այսինքն գյուղատնտեսության նախարարությանը ի սկզբանե բյուջեով հատկացվել է 38 միլիարդից մի փոքր ավել, բայց գյուղատնտեսության ոլորտի համար ծախսվել է մոտ 42 միլիարդ դրամ։ Դրանք, այդ բոլոր գումարները ծախսվել են 6 ծրագրերի շրջանակներում իրականացված 36 միջոցառումներով։ Ներկայացնեմ, այսինքն այնտեղ մենք տարբեր ուղղություններ ունենք, որոնք որ ըստ ուղղությունների կներկայացնեմ։ Այսպես, Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսական տեխնիկայի լիզինգի աջակցության ծրագիր։ Նախ նշեմ, որ սա մեր լավագույն ծրագրերից մեկն է, որը նաև շատ լավ աշխատում է և ուզեի նաև առիթը օգտագործել, քանի որ մարզպետները այստեղ են և պատգամավորներն են այստեղ, որոնք որ մեր գյուղերի հետ, այսպես ասած, իմ տպավորությամբ շատ ավելի սերտ կապ ունեցող պատգամավորներն են այստեղ ներկա գտնվում, կհորդորեի ձեր միջոցով ևս այս ծրագրի մասին մեր քաղաքացիներին տեղեկացնել, որովհետև այս ծրագրի միջոցով փաստացի 2% տոկոսադրույքով մենք 40-50 տարվա Բելարուսը կարողանում ենք փոխարինել նոր Բելարուսով, կամացույով և այլ համաշխարային կատեպիլար և այլ համաշխարային բրենդների գյուղ տեխնիկայով։ Եվ այս ծրագրի շրջանակներում հաստատված բյուջեն 633 միլիոն դրամ էր, բայց այդ գումարը չի բավարարել նախարարությանը և ծախսվել է մոտ 810 միլիոն դրամ, այսինքն փաստացի կատարողականը եղել է ճշտված պլանի նկատմամբ 100%, բայց սկզբնական պլանի նկատմամբ շատ ավելի բարձր։ Գյուղատնտեսական տեխնիկայի ձեռքբերման լիզինգի տոկոսադրույքների սուբսիդավորման միջոցով 2023 թվականին կառավարության ծրագրով նախատեսվել էր 500 միավոր գյուղտեխնիկա ձեռքբերել, բայց 719 միավոր գյուղտեխնիկա է ձեռքբերվել։ Սա շատ կարևոր է մեր գյուղատնտեսության արդյունավետության և ոլորտի արդյունավետության բարձրացման տեսանկյունից, և այս ծրագիրը մենք շարունակելու ենք և սա լինելու է շարունակական, և ես կոչ եմ անում մեր քաղաքը։ Ուղղակի մեկ օրինակ բերեմ, այսօր մոտավորապես 8-9 միլիոն դրամից սկսած կան տրակտորներ, նորմալ աշխատող տրակտոր, այսինքն բազմագործառութային տրակտորներ, որոնց կանխավճարը ընդամենը 10% վճարում է քաղաքացին և 2% տոկոսադրույքով, այսինքն և բոլոր են քաղաքացիները, որոնք օգտվել են այս նախագծից, շատ կարճ ժամանակում իրենք հետ են բերում այդ գումարը։ Եվ ես կոչ եմ անում մեր քաղաքացիներին անպայման շարունակել օգտվել այս գաղափարից։ Հաջորդը Հայաստանի Հանրապետության ագրոպարենային ոլորտի սարքավորումների լիզինգի աջակցության ծրագիրն է։ Այստեղ արդեն ագրովերամշակման ոլորտին ենք լիզինգով աջակցել, որտեղ 3.5 միլիարդ բյուջեն էր,
որով պետք է 495 միավոր սարքավորում ձեռք բերվեր, բերվել է այդքան ձեռք է բերվել այդքան սարքավորում, գումարը ծախսվել է 100%-ով եւ ագրոպարենային ոլորտում մոտ 500 նոր ժամանակակից տեխնոլոգիա է մտել, նորից արդյունավետություն, նորից գյուղատնտեսության արդյունավետություն, նորից տնտեսության արդյունավետության մասին սա խոսում է, սա նորից մեր հերթական հաջողված լավ ծրագրերից է եւ ես նորից օգտվելով առիթից կուզեմ, որ մենք պրոպագանդենք այս ծրագրի ներդրումը եւս։ Երրորդը գյուղատեսական վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման միջոցառումն է։ Այստեղ 8.5 միլիարդ դրամի գյուղվարկերի սուբսիդավորում են կարել։ Միջոցառումը իրականացվել է գյուղատեսության ոլորտում տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորում։ Հաջորդը գյուղատեսական հումքի մթերումների նպատակով տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորում։ Միջոցառման բյուջեն կազմել է 3.8 միլիարդ դրամ, փաստացի կատարողականը 100%, միջոցառմամբ իրականացվել է պտղաբանջարեղենի, խաղողի, կաթի եւ գյուղատեսական կենդանիների մթերումների գնումների կազմակերպման նպատակով ընկերություններին մատչելի պայմաններով վարկերի տրամադրում։ Գյուղացիական տնտեսությունների հետ կնքվել է ավելի քան 9000 բերքի գնման պայմանագիր, մոտ 9100 սուբսիդավորման ընդհանուր գումարը կազմել է ավելի քան 3.8 միլիարդ դրամ եւ ըստ էության 47000 մոտ 47000 տոննա խաղողի մթերման նպատակով փոխհատուցվել է 870 միլիոն դրամ։ Այսինքն պետությունը խաղող մթերող ընկերություններին տվել է 870 միլիոն դրամ, որպեսզի նրանք հնարավորինս բարձր գներով եւ հնարավորինս անխոչնդոտ մեր գյուղացիների խաղողը մթերեն։ Հաջորդը KfW-ի Գերմանիայի զարգացման վարկի բանկի հետ համատեղ գյուղատնտեսության ոլորտում ապահովագրական համակարգի ներդրման փորձնական ծրագրի իրականացման համար պետական աջակցության միջոցառումն է, որի բյուջեն 1.1 միլիարդ դրամ է եղել, փաստացի կատարողականը 1.1 միլիարդ դրամ, այսինքն 100%-ով կատարողական։ Ոչ ֆինանսական ցուցանիշները սահմանված էր եղել 10000 հեկտար, ծրագրի շրջանակում ապահովագրվել է 11662 հեկտար ընդհանուր մակերեսով տարածք եւ 2023 թվականի ապահովագրական պատահարների հետևանքով ապահովագրական ընկերությունների կողմից տրամադրվել է 3864 ապահովագրական հատուցում շուրջ 2.7 միլիարդ դրամի չափով։ Այստեղ այս տարվա համար որոշակի խնդիրներ եղավ եւ մենք լուծումներ տվեցինք, բայց ֆունդամենտալ լուծում ենք մտածում, հիմա աշխատում ենք այդ ուղղությամբ, որպեսզի երկարաժամկետ կտրվածքում մենք ունենանք ամբողջովին ապահովագրված լայն ապահովագրական ծածկույթով համակարգ, բայց իհարկե պետք է կորցի նաև պատասխանատվության սկզբունքը եւ արդյունավետ գնահատման սկզբունքը։ Հաջորդը Հայաստանի Հանրապետությունում ինտենսիվ այգեգործության զարգացման նպատակով սուբսիդավորումն է։ Միջոցառման բյուջեն 8.9 միլիարդ դրամ, փաստացի կատարողականը 100% եւ այս ծրագրով 2023 թվականին հաստատվել է 2350 հեկտար այգե հիմնման հայտ։ Միջոցառման իրականացվել է Հայաստանի Հանրապետությունում այգե հիմնման նպատակով տրամադրվող բարկերի տոկոսադրույքների սուբսիդավորում, փոխհատուցման բաղադրիչով բյուջեն կազմել է 1.3 միլիարդ դրամ, որն ամբողջությամբ կատարվել է։ Մյուս ծրագիրը Հայաստանի Հանրապետությունում ինտենսիվ այգեգործության զարգացման նպատակով ծախսերի փոխհատուցում, այստեղ բյուջեն նախնական 714 միլիոն դրամ, ճշտված բյուջեն 1.3 միլիարդ դրամ, փաստացի կատարողականը 1.3 միլիարդ դրամ, այսինքն հայտերը ավելի շատ են եղել, փողը ավելի շատ կարիք է եղել եւ կառավարությունը ֆինանսավորել է եւ 1.3 միլիարդ դրամ է եղել։ Վերջին արդյունքը նախնական պլանավորվել էր 713 միլիոն։ Մյուս ծրագիրը 2019-24 թվականների տավարաբուծության զարգացման միջոցառման հաստատման բյուջենը 210 միլիոն դրամ, այստեղ փաստացի կատարողականը 139.5 միլիոն դրամ, միջոցառմամբ իրականացվել է Հանրապետությունում խոշոր եղջերավոր տոհմային կենդանի ձեռքբերման համար տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորում, հայտերը պակաս են եղել, քան պլանավորված եղել, դրա համար կատարողականը ցածրել։ Մյուս ուղղությունը զարգացման ֆրանսիական գործակալության աջակցությամբ իրականացվող Արարատի եւ Արմավիրի մարզում ռոռոկվող գյուղատնտեսության զարգացման դրամաշնորհային ծրագիրն է։
Այս միջոցառումը 24 հետաձգվել է 24 թվականին այս տարի ընկանելու եւ բայց ֆրանսիական զարգացման գործակալության նախաձեռնությամբ արդյունքում իրականացրել են տեխնիկական առաջադրանքում որոշակի փոփոխություններ։ Մյուս ծրագիրը աշնանացան ծորենի արտադրության խթանման նպատակով փոխհատուցման տրամադրման ծրագիրն է։ Ներողություն եմ խնդրում։ Ներողություն եմ խնդրում։ Զարգացման ֆրանսիական գործակալությամբ աջակցությամբ իրականացվող Արարատի եւ Արմավիրի մարզերում ռոռոկվող գյուղատեսության զարգացման դրամաշնորային ծրագրի մասին ասենասի աշնանացան ծորենի արտադրության ծրագիրը 4.6 միլիարդ դրամ է, որը ամբողջությամբ նորից կատարել ենք։ Փոքր եւ միջին ջերմոցային տնտեսությունների ներդրման պետական աջակցության ծրագիրը 341 միլիոն դրամ, փաստացի կատարողականը 327 միլիոն դրամ, միջոցառմամբ իրականացվել է ջերմոցների կառուցման ծախսերի մասնակի փոխհատուցում։ Մյուս ծրագիրը պետական աջակցություն Հայաստանի Հանրապետության խաղաղագործության և գինեգործության ոլորտներում վարվող պետական քաղաքականության ու զարգացման ծրագրերի իրականացմանը, հաստատված բյուջեն 167 միլիոն դրամ, ճշտված բյուջեն 177 միլիոն դրամ, միջոցառմամբ աջակցություն է տրամադրվել Հայաստանի Հանրապետության խաղաղագործության և գինեգործության ոլորտներում վարվող պետական քաղաքականության ու զարգացման ծրագրերի իրականացմանը։ Հայաստանի Հանրապետության խոշոր եղջերավոր կենդանիների համարակալում և հաշվառում ծրագիրը 499 միլիոն դրամ նախնական, ճշտված բյուջեն 361, փաստացի կատարողականը 307, գիտեք, դրա միջոց այս եղանակով մենք խոշոր եղջերավոր կենդանիների համարակալում և հաշվառում ենք իրականացնում, և ի հավելումը նշեմ, որ այս տարի արդեն կառավարությունը ընդունել է մանր եղջերավոր կենդանիների հաշվառման և համարակալման ծրագիրը, որի համար կարող այս գումարները տրամադրվելու է։ Եվ 2.3 միլիարդ դրամ էլ անասնաբուժական ծառայության հակահամաճարակային միջոցառումների կենդանիների դաբաղի հիվանդության և այլ մյուս հիվանդությունների համար է հատկացվել, հարգելի գործընկերներ։ Ես երևի թե այս մասով ավարտեմ, եթե հարցեր լինեն, արդեն կարող կնշեմ ավելի մանրամասն, մասնավորապես փոքր և միջին ջերմոցային տնտեսությունների համար միջոցներ են հատկացվել ոչխարաբուծության և այծաբուծության զարգացման նպատակով, փոքր և խելացի միջին անասնաշենքերի կառուցման նպատակով, կարկտապաշտան ցանցեր, սրանք ավելի փոքր բյուջետային ծրագրեր են, որոնք որ